Եթե գյումրեցիները այսքան բանից հետո, եթե գյումրեցիները այսքան բանից հետո պիտի գնան ընտրեն քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, այս ամեն ինչը տեսնելով, թե ինչ է կատարվում Գյումրիում, ինչպես են վարվում Գյումրիում թեկնածուների հետ, գյումրեցիների ընտրած մարդկանց հետ, ուրեմն ես ինչ անեմ, եթե գյումրեցիները գնում են ընտրեն։ Իմ քաղաքի ժողովուրդը եթե գնա ընտրի, ասա։ Նիկոլ Փաշինյանը թալանի հետ վերադարձի տրամաբանության Դա ինձ հետ բացարձակ կապ չունի, թալանի հետ կապված, թալանի հետ կապված ես ասել եմ, հասցեատերը ես չեմ, քանի որ դրա հասցեատերը ես չեմ, ես ոչ նախկինում քաղաքապետ եմ եղել, ոչ մարզպետ եմ եղել, ես թող կառավարությունը գնա այդ թալանների մասին իրենք են խոսում, գնան վերադարձնեն, ես որպես քաղաքապետ ինչ թալան պիտի վերադարձնեմ։ Ճանապարհը լրիվ քարուքանդ է։ Այս կողմով ենք եկել։ Բոլոր տեղերն է, բոլոր տեղերն է քարուքանդ է, քաղաքացիական պայմանագիրը 7 տարի իշխանության է, կենտրոնական իշխանությունը իրենցն է, կոալիցիոն կառավարում էին Գյումրին, այդ ընթացքում իրենք կարող էին այս ամբողջ փողոցները, տնակները, ինչ պրոբլեմ որ ուներ Գյումրին, վերացնեին, քանի որ 7 միլիարդով պետական բյուջեն ավելացել է ու Գյումրիում տնակներն ու այս խնդիրները մնացել են ժողովրդին։ Հիմա գալու են նոր, նոր հիշել են, որ իրենք իշխանություն են ու գալու են, որ Գյումրին կառուցեն։ Մենք կառուցենք Գյումրին կառավարության, պետության գումարներով։ Թատրոնում ձեր եւ Սարիկ Մինասյանի միջեւ որևէ Չեմ ուզում այդ մասին խոսել, ժողովուրդ ջան, լրատվական, ես չեմ ուզում այդ մասին խոսել, չեմ ուզում այդ անձնական խոսակցությունների մասին չեմ ուզում խոսել։ Այո, ճանաչել եմ, ճանաչել եմ, ճանաչել եմ նորմալով, ճանաչել եմ որպես նորմալ մարդ։ Բայց քաղաքացիական պայմանագիրը, ճիշտն ասած, այդ կարգի շփում չեմ ունեցել, որ գիտենամ ինքը այն ժամանակ էր Արցախը ատում, թե ՔՊ մտնելուց հետո նոր սկսեց Արցախը ու արցախցիներին ատել։ Դե հասկանալի է, ես երբևիցե ինձ թույլ չեմ տվել ոչ մի ուժի հետ համագործակցության արդյունքում ես ինձ թույլ տամ այնպիսի բան, ինչ որ հաճելի է տվյալ քաղաքական ուժին։ Ես ինձ թույլ եմ տալու այնպիսի բաներ, որը հաճելի է ու ընդունելի է գյումրեցիների կողմից։ Քաղաքական ուժերը կկան էլ կգնան, բայց մենք քաղաքում մնալու ենք որպես քաղաքի մարդ, քաղաքի տղա, որպես պատգամավոր, որպես քաղաքապետ, այնպես որ կարևոր է այստեղ այս փորձությունների միջից մարդ դուրս գալն է ու մարդ մնալն է։ Ամեն ինչ անցողիկ է։ Շնորհակալություն, ժողովուրդ ջան։ Շնորհակալություն, ժողովուրդ ջան։ Գնացեք։